շատ տնային աշխատանք ունեմ անելու։ Ահա, զգում եմ ես քեզ ստացվել։ Պետք է գրեմ տարբեր պատկերների անուններ մաթեմատիկայի համար, բայց չեմ հիշում դրանք բոլորը։ Մենք կարող ենք օգնել քեզ, մարդ։ Ահա, զգում եմ ես քեզ ստացվելու։ Պատկերներ ամենուր, պատկեր երկնքում, պատկերներ ամենուր, պատկեր մեր հոգին, պատկերներ ամենուր, նա իջ կտեսնես, պատկերներ ամենուր, պատկեր մեզ համար։ Պատկերներ ամենուր, նա իր կտեսնես, պատկերներ ամենուր, պատկեր մեզ համար։ Քառակուսի, տեսնենք, այդ տունը, մեր շենքում, մեծ նվեր, արկում, զար, խորանարդ սառույց, խաղատախտակ, սիրուն նկար շրջանակի մեջ։ Պատկերներ ամենուր, նա իր կտեսնես, պատկերներ ամենուր, պատկեր մեզ համար։ Երանգյունի, տեսնենք, ամեղ, ինչ հայկ կտոր, պահկալակի կոն, ինչ լավն է, ուրգելը, ինչ սետիշները, տոնածառները, երանգյունի պանիր։ Պատկերներ ամենուր, նա իր կտեսնես, պատկերներ ամենուր, պատկեր մեզ համար։ Քառակուսի, տեսնենք, այդ տունը, մեր շենքում, մեծ նվեր, արկում, զար, խորանարդ սառույց, խաղատախտակ, սիրուն նկար շրջանակի մեջ։